Var ya Rabot tanka ginner. Husam lavek. Esor ur pata sireli neres yev. Esor kisvelu enk irarret Kristosi խաչելության մասին եւ հիշելու ենք, թե ինչ արեց մեր Տերը մեր համար։ Իսկապես նա մեծ բան արեց մեր համար։ Նա վճարեց մեր մեղքի գինը։ Նա բացեց երկինքը մեր համար։ Նրա գինը վճարելով Սուրբ Հոգին եկավ, բնակվեց մեր մեջ, որպեսզի մենք ապրենք հիմա, հենց այստեղ երկրի վրա, խաղաղ, ուրախ հոգու մեջ, ազատ։ Վայելենք Սուրբ Հոգու ներկայությունը, առաջնորդվենք Սուրբ Հոգու իմաստությունով, եւ երբ որ մեր ժամանակը գա, եւ մենք ննջենք, մեր աչիկները փակենք, մտնենք մեր հոր պատրաստած հավիտենական կյանքը, եւ այնտեղ ապրենք սիրելիներս հավիտյան մեր սիրելիների հետ միասին, եւ տեսնենք մեր հավատքի մեջ ննջած տատիկներին, պապիկներին, ու վայելենք հոր պատրաստածը, ինչ մեծ բան արեց Քրիստոսը մեր համար։ Եվ գիտեք, սիրելիներս, երբ որ ես այսօր մտածում եի ու կարդում եի խաչելության մասին, այնքան մի անուշ բան բացվա, որ ուզում եմ քո ձեր հետ կիսվեմ։ Դու գիտեք, թանկագիներս, որ Քրիստոսը իր ամբողջ 33 տարիների ընթացքում երկրի վրա մի բանա ամենաշատը կարևորել՝ իր ու իր հոր եղած կապը։ Նա միշտ մարդկանց ասում է. «Հայրս, որ ինձ ուղարկեց»։ Ես խոսքերը, որ ես խոսում եմ, սա իմ խոսքերը չեն, այլ Հայրը, որ ինձ տալիս է։ Գործերը, որ գործում եմ, Հայրս, ու ինքը փառավորում էր հորը, ու ուներ անխափան կապ հոր հետ։ Անխափան, առանձնանում էր օրերով, գիշերներով, հոր հետ եւ խոսում հոր հետ. «Հայր, ես երկրի վրա եմ, որ քեզ փառավորեմ, քո անունը պատմեմ քույրերիս ու եղբայրներիս»։ Դա մի շատ հրաշալի էր, սիրելիներս։ Եվ ինչ ա տեղի ունենում խաչի վրա, ես ձեզ շուտով կպատմեմ ու ցույց կտամ Աստծո խոսքով, բայց մինչև դա կարդալը եկեք կարդանք միասին Հովանես 8-րդ գլուխ, Հովանես 8-րդ գլուխից, եւ մի անուշ համար կստե սիրելիներս, ասում ա Քրիստոսն, ասում ա 8:29-ում. «Եվ ինձ ուղարկողը ինձ հետ է, ինձ մենակ չի թողնի Հայրը, իմ պապան ինձ մենակ չի թողնի, որովհետև ես միշտ նրան հաճելի բաներն եմ ասում, իմ պապան ինձ մենակ չի թողնի»։ Գիտեք, ես համարը, որ կարդացի, նոր հիշեցի մի պատմություն, ասում են իրական դեպք է եղել Գյումրիում, երբ որ երկրաշարժ եղավ Լենականում, Սպիտակում, շատերս հիշում ենք։ Պատմում են, ասում են, մի հատ տղա է եղել, որ փոքր տղա, մի 7 տարեկան, դպրոցում, երբ որ դպրոցը երկրաշարժի պատճառով փուլ է գալի, այս տղան մի քանի երեխեքի հետ մնում է փլատակների տակ։ Եվ ասում է, փոշին, գիտեք, դա երկրաշարժը, փոշին, այդ արդեն շնչահեղ ձենելում երեխեքը, ու արդեն տկարանում են, մի 10 հոգի մնում է, ոնց որ այդ մի փլատակների տակ։ Ու այս երեխեքը թուլանում են, սկսում են արդեն շնչահեղ ձենել, ու այս երեխեքի հետ մի տղա է ալում, այդ տղեն, ու ասում է, «Չմտածեք, իմ պապան իմ հետևից գալու է»։ Ու քաջալերում այս երեխեքին, որ հույսները չկտրեք, ես գիտեմ, իմ պապան իմ հետևից գալու է։ Եվ անցնում է մի օր, արդեն այս երեխեքը դրիվ թուլացած, արդեն տկարացած, արդեն սկսում են շնչահեղ ձլնել, այս երեխեն նորից պատմում է ու ասում է, «Ես չեմ հավատում, իմ պապան ինձ մենակ չի թողի, ինքը իմ հետևից գալու է»։ Իմ պապան այնքան վստահություն է ունենում իր հոր հանդեպ, իր երկրավոր հոր հանդեպ, որ իր պապան իրան այդ փլատակներում չի թողի, որ իր պապան
մի օր իրան ասել է. Տղես, ես քեզ շատ եմ սիրում, հիշի, ես քեզ շատ եմ սիրում, ու դու ինչքան նեղության մեջ լինես, ես քեզ մենակ չեմ թողնի, հիշի, ու այդ երեխան ունեցել է այդ հավատքը, որ իր հերը իրան չի թողելու։ Ու հետո ասում են, էլի ժամեր, համարյա թե երկու օր, ու արդեն այդ երեխեք այնքան են թուլանում, որ արդեն մահը մոտալնում, բայց ես տղեն էլի չի կոտրվում, իմ պապան, նորից այդ աղջիկներին, այդ երեխեքին թուլացած սկսում է, ես գիտեմ իմ հերը ինձ չի թողի, իմ հերը ինձ չի թողի, իրական դեպք է սիրելիներս, ու հենց այդ երեխեքն է պատմել են այդ դեպքը, և ասում է, մեկ էլ հանկարծ մի երկուս ու կես օր հետո փրկարարները սկսում են շարժել այդ քարերը, ու ասենք սկսում են փրկել այդ քարերը, բարձրացնել, որպեսզի տեսնեն այնտեղ արդյոք մարդ կա, մարդիկ կա։ Երբ որ ես երեխան տեսնում ա, որ փրկա, որ արդեն քարեր են շարժվում, որ արդեն ինչ-որ բան ձայներ ա գալի, բարձր սկսում ա գոռալ, իմ պապան, ասեցի ձեզ, իմ պապան կհասնի, իմ պապան մենակ չի թողնի։ Ու իսկապես այդ 15 երեխուն փրկարարները կարողանում են փրկել, ու փառք տիրոջը սիրելիներես, որ մենք էլ ունենք երկնային պապա, որ մեզ մենակ չի թողնի, ու Քրիստոսը ստեղ էլ ասում ա, որ իմ հայրը ինձ մենակ չի թողնի, ու այդ իմ համար արդեն հերիք ա, թե ես ինչի միջով պիտի անցնեմ, թե ինչ գին պիտի վճարեմ, բայց ես գիտեմ իմ հայրը ինձ մենակ չի թողնի։ Եվ գիտեք, եկեք շարունակենք, բայց գիտեք, սիրելիներս, երբ որ Քրիստոսը խաչի վրա պետք է խաչվեր, և պետք է հաղթեր մեղքին, մահին ու դժոխքին, նա խաչի վրա պետք է վերապրեր 3 ժամ դժոխքը, իրական դժոխքը պետք է վերապրեր։ Եվ գիտես դա ինչ ա նշանակում, սիրելիներս, նա 3 ժամ պետք ա կտրվեր իր հորից, որովհետև դժոխքը դա բացարձակ հոր բացակայությունն ա, սիրելիներս, և ամենասարսափելի բանը Քրիստոսի համար, որ պետք ա վերապրեր ինքը խաչի վրա գինը վճարելով, դա իր հոր կապն էր, որ պետք ա կտրվեր, ու Հիսուսը, որ ասում ա, իմ հայրը ինձ մենակ չի թողի դժոխքի վրա, ես ձեզ կապացուցեմ Աստծո խոսքով, 3 ժամ նա կտրվում ա իր հոր հետ ունեցած կապից։ Գիտես ինչի թանկագինս, որովհետև դժոխքը դա մի վայր ա, որտեղ Աստծո բացարձակ բացակայությունն ա, ու դրա համար էլ դժոխքա կոչվում, սիրելիներս։ Գիտես, սիրելիներս, անցյալ անգամ մենք խոսում էինք, ասում էինք, որ երկիրը լի է Աստծո ներկայությունով ու փառքով, և Աստված էլ ասում ա, որ ես իմ արևը ծակեցնում եմ բարիների ու չարերի վրա, ես իմ քաղցրությունը դեռևս ցույց եմ տալի բարիներին ու երախտամորներին։ Գիտես, արեգակը, որ բարձրանում ա, նա չի ընդրում բարիներին վրա բարձրանա, թե չարերի վրա չբարձրանա, նա բարձրանում ա երկրում, ու դեռ մարդիկ ժամանակ ունեն դեպի Տերը դառնալու, սիրելիներս, անձրևը, որ թափվում ա, խոսում Աստծո փառքի մասին, սիրելիներս, ծտերը, որ ծլվում են, բնությունը, որ զարթոնք ա ապրում, ծաղիկը, որ բողբոջում ա, այդ ամենը պատմում են մեր հոր սիրո մասին, սիրելիներս, մենք մի քիչ տրամադրություն չենք ունենում, բայց երբ որ արևը դուրս ա գալի, մի տեսակ ասում ես, փառք ես Տեր, ես ինչ անուշը եղանակ ա, հասկանում ես, և ամենաչար մարդիկ այսօր դեռ վայելում են Աստծո սերը, տերորիստները, որ չար մարդիկ են, կարող են այսօր Աստծո սերը վայելել, սիրներ, նրանք ամուսնանում են, երեխա են ունենում, երեխան դա Աստծուց տրված պարգև ա, Աստծո սերն ա, բայց դժոխքը, բացարձակ Աստծո բացակայությունը, դու պատկերացնում ես, մի վայր, որտեղ Աստվածաշունչն ասում ա, Աստված սեր ա,
որտեղ սեր չկա, սեր ոչ մի տեսակի սիրելնես, մենք այսօր սիրում ենք մեր թորնիկներին ու վերապրում ենք դա, այդ այնքան քաղցր բան է, տատիկները ինձ կհասկանան, երբ որ իրանց թորնիկներին գրկում են ու համբուրում են, վայելում են մի գերբնական սեր, մայրերը իրանց զավակներին, բայց հասկանում ես, դժողքում բացարձակ սեր չկա, բացարձակ Աստված չկա, սիրելիս։ Եվ որ բացարձակ լույս չկա, բացարձակ հույս չկա, բացարձակ վաղվա համար հավատք չկա, հույս չկա, դու պատկերացնում ես դժոխք ինձ սարսափելի վայր ա, սիրելիներս։ Եվ այսօր մարդիկ կարան կատական են, հա, ինչ անենք, դժոխք կգնանք, բայց իրանք չեն պատկերացնում, թե ինչ ա դժոխքը, սիրելիներս, ու Քրիստոսը պետք է գինը վճարել է դժոխքի։ Այդ գինը պետի վճարել, և գրված ա Ղուկաս ավետարանում 22-րդ գլխի 42-րդ համարից, եկեք բացենք, սիրելիներս, Ղուկաս 22-42 գրված ա, որ նա ծունկ դրավ աղոտքեր անում, հայր, եթե կարելի ա, այս բաժակը ինձանից անցկացրու, եթե կարելի ա, տեր, ես չկտրվեմ քեզանից, այդ կապը խաչի վրա չկտրվի քեզանից։ Եվ գիտես, սիրելիս, ես կարամ պատկերացնեմ, որ հայրը ասեր, որդիս, դու շատ թանկ ես իմ համար, դու միշտ ինձ հաճելի բաներն ես արել, թե երկնքում, թե երկրի վրա, դու միշտ ինձ հնազանդ զավակ ես եղել, որդիս, բայց գիտես, կարելի ա, դու կարող ես հենց հիմա էլ գալ ու հարավորվել երկնքում, բայց հիշի, Սյուզանը կգնա այդ վայրը, և Մյուսը կգնա այդ վայրը, և Մելսիդան կգնա դժոխք, որովհետև չկա առանց աստվածային գինը վճարելու փրկություն, չկա մարդու համար փրկություն, մարդը չի կարող այդ գինը վճարել, հրեշտակը չի կարող այդ գինը վճարել, Աստված պետք ա իրավունք ուներ դժողքի հարցերը լուծելու, և միայն Աստված կարող էր։ Եվ հետո Քրիստոսն ասում ա, ես հաղթեցի դժողքին, և դժողքի և մահվան բանալիները իմ ձեռքն են, ոչ թե Սատանայի, խաչի վրա նա հաղթանակ կատարեց Սատանային, մահվանը, մեղքին, դժողքին։ Եվ երբ որ այդ խոսակցությունը լիներ ու ասեր, գիտես, որդիս, դու կարող ես գալ, բայց Սյուզանը պիտի գնա դժողք, հավատում եմ, որ Քրիստոսն ասել ա, չէ, հայր, ես կվճարեմ այդ գինը, որտեվ ես շատ եմ սիրում իմ ժողովրդին։ Եվ գրված ա, որ նա սիրելիներս, իսկ կներեք սիրելիներս, երբեմն ես խոսքի մեջ արտասվում եմ, բայց դա ոչ թե տխրության, այլ դա շնորհակալության, դա հասկանալու, դա երախտապարտ դառնելու երբեմն արցունքներ են, որ հոգովս են վերապրում, թե ինչ ա օրինակ ապրել Քրիստոսը։ Եվ գրված ա սիրելիներս, որ հրեշտակ եկավ, պատկերացնում եք, նա ասում ա, չէ, հայր, ոչ թե իմ կամքը, թո քո կամքը լինի։ Եվ գրված ա, որ հրեշտակ, հայրը հրեշտակ ա ուղարկում երկնքիցը, և զորացնում ա նրան, և նա տագնապի մեջ էր, և ավելի եռանդով էր աղոտկանում, և գրված ա, նրա քրտինքը արյան կաթիլների նման թափվում էր երկրի վրա։ Եվ գիտնականները ասում են, սիրելիները, որ մարդը երբ որ շատ ուժեղ տագնապի մեջ ա, այդ ճնշումից հնարավոր ա, որ նրա քրտինքը արյուն դառնա, ու քրտինքը արյան նման թափվի։ Օրինակ մենք ինչքան տագնապ ու փորձություն, փորձառություն, դժվարություն, ցավ ունեցել ենք, բայց թե այս ինչ տագնապ էր, ինչ ցավ էր, սիրելիներ, մարդկության մեղքը կրելը խաչի վրա և կտրվելը հորից, հաղթելը դժողքին։ Եվ գրված ա, որ և նա աղոտքեր անում։ Եվ հիմա եկեք կարդանք Մաթևոս 27:45-4 համարը, սիրելիներ, Մաթևոս 27
45 եւ այստեղ նկարագրվում արդեն խաչելությունը եւ 45-րդ գլխից գրված է եւ ժամը 6-ից խավար եղավ բոլոր երկրի վրա մինչեւ ժամը 9-ը լսում եք 3 ժամ 6-ից մինչև ժամը 9-ը եւ ես հենց այն պահն էր սիրելուն ես որ Քրիստոսը լինելով որդի երկնքում լինելով որդի երկրի վրա ունենալով անխափան կապ իր հոր հետ հիմա պետքա փորձառաբար ապրեր դժոխք ու հաղթեր դժոխքին եւ Հիսուսը մեծ ձայնով աղաղակեց եւ ասաց Էլի, էլի լամա սաբաքթանի, այսինքն Աստված, Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Լսում են սիրելիներս։ Հիմա ինքը, եթե ավետարանը ուսումնասիրես, երբեք Քրիստոսը երբեք հորը Աստված չի կոչել։ Հորը միշտ ասում է իմ հայրը, ինձ երբեք չի թողում, իսկ հիմա ինք հաղաղակում է, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր, Աստված իմ ուր է, Սիմանա վերապրում էր դժողքը ամբողջ իր խավարով ու իր ցավով ու իր տառապանքով սիրելիներս, 3 ժամ, որովհետև հիմա արդեն Աստված ոչ թե այն սիրելի հայրն էր, այն նա ամբողջ երկրագնդի դատավորն էր, որ կանգնած էր մեղքերի առաջ ու ես իմ մյուս շատ քարոզիչներ ասում են Քրիստոսի վրա այնքան շատ էր ամբողջ դարերի մարդկային պաղծությունը մեղքը, այնքան շատ էր ու ինքը պետք է հաղթեր այդ ամենը եւ Աստված կտրվում է հոր ու որդու կապ այստեղ սիրելիներս ու Քրիստոսն ասում է ինչու ինձ թողեցիր եւ նա հաղթում է այս 3 ժամվա մեջ դժողքին եւ մեղքին եւ մահվանը եւ երբ որ 3 ժամ հետո սիրելիներս Ղուկաս 23:46-ում Ղուկաս 23 եկեք այդ համարն էլ իրար հետ բացենք 23:46 գրված է 45-ից եւ արեք գակը խավարվեցավ եւ այդ 3 ժամից հետո գրված է տաճարը վարակույրի միջիցը ճղվեցավ այս արդեն ասում է սա գիտեք ինչ ասում սա ասում է բացվեց մարդ աստված կապը որ մեղքը փագել էր, բացվեց, պատրվեց, հիմա արդեն գինը վճարվեց, ասում է, հիմա արդեն նույնիսկ գին այնքան վճարվեց, որ Սուրբ Հոգին արդեն կարող էր գար մարդու հոգու մեջ, եւ Քրիստոս ասում է 46-րդ համարում, Հայր, տեսեք վերականգնվում է նրա կապը նաև հոր հետ, Հայր, էլ չի ասում Աստված իմ Աստված, Հայր, հոգիս քո ձեռն եմ ավանդում եւ այս ասելով հոգին տվեց։ Եվ գիտեք, սիրելիներս, մի ավետարանում էլ ասում է, կատարվեցավ, սիրելիներս, եւ գիտեք, սիրելիներս, արդեն այստեղ գինը վճարված էր։ Գինը ոչ թե վճարվեց, երբ որ նա հարություն առավ, չէ, հենց այստեղ, երբ որ 3 ժամ նա հաղթում է դժողքին, երբ որ այդ կապը կտրվում Աստծո հետ, որովհետև ես ասացի, դժողքը բացարձակ հոր բացակայությունն է, սիրելիներս, եւ Քրիստոսը հաղթում է վճարելով այդ գինը, եւ վարակույրը, այն խափանող պատը, այն մեղքի պատը, որ չկար դեռ ազատ շփում դեպի երկնային հայրը, այսօր ես ու դու կարանք ասենք հայր, հայր, եւ Սուրբ Հոգու միջոցով վայելենք նրա ներկայությունը, ասենք հայր, դու մեր հետ ես ու վայելենք նրա ներկայությունը, բայց մինչև Քրիստոսի գինը վճարելը չկար դա, սիրելիներս, դա չկար, որտեւ անհնար էր, եւ հիմա, սիրելիներս,
գինը վճարվեց, վարագույրը պատրվեց, մարդունին կապ Աստծո հետ, նա հիմա մեր հայրն է, և Քրիստոս է գինը վճարեց, և նա աղաղակում է հիմա հայր, հոգիս քո ձեռն եմ ավանդում, և այս ասելով հոգին տվեց, և գինը վճարեց, որպեսզի ես ու դու ապրենք թանկագիններս, վայելենք կյանքը հիմա, հոգով և հավիտենականության մեջ, ամեն թանկագիներս։ Եվ որ ես կարծացի ես համարները, իսկապես իմ սիրտը շատ երախտապարտ էր ու շատ ուրախացավ այն փաստից, որ Քրիստոս, դու ես ինչ գինես վճարել իմ համար, իմ սիրելիների համար, իմ քույրերի եղբայրների համար, իմ ծնողների համար, իմ զավակների համար և բոլոր աշխարհի համար, և ով որ հավատա, Հովանես 3:6, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ ով որ հավատա, միածին որդու վճարված գնին, հավիտենական կյանք կունենա։ Ամեն, սիրելիներս, հարության մասին կխոսենք հարության օրը, սիրելիներս, և կտոնենք իրար հետ հարությունը, իսկ հիմա եկեք աղոթ կանենք միասին։ Թանկագին Հիսուս, շնորհակալ ենք այն մեծ գնի համար, որ դու վճարել ես։ Տեր, մեր կյանքում ամենակարևոր որոշումը դա քեզ ընտրելն է, ամենակարևոր դեր, ամենամեր կարևոր որոշումը, ոչ թե ինչ աշխատել, ինչ սովորել, ում հետ ամուսնանալ, ինչ ամենաառաջնային կարևոր որոշումը դա քեզ ընտրելն է, Տեր։ Քո խոսքում ասում ես, ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի, և Հայր, մեր ընտրությունը նրանով է, որ երբ որ դու մեզ կանչում ես, հենց հիմա ամեն լսող, երբ որ դու նրան կանչում ես, թող պատասխանի քո կանչին ու արձագանքի, սիրելի Հիսուս, շնորհակալ եմ վճարված գնի համար, և կամ երկ, դա ոչ թե հռոմեացիներն էին, որ քեզ խաչեցին, այլի մեղքն էր, որ քեզ խաչեց, այլի մեղքն էր, որ քեզ ցավ պատճառեց, շնորհակալ ենք, սիրելի Հիսուս, այս մեծ գնի համար, որ դու վճարել ես, որ դու անցել ես, որպիսի ես ապրեմ, որպիսի իմ սերունդը ապրի, ապրի վայելի կյանքը հիմա և հավիտենականության մեջ։ Թանկագին Հիսուս, որքան մենք շնորհակալ ենք քեզանից, որքան մենք գնահատում ենք, թե դու ինչ ես արել, Տեր, աղոթում եմ, որ ոչ ոք չգնա այն սարսափելի վայրը, որը դու չես էլ պատրաստել մարդկանց համար, դժողքը մարդկանց համար չի պատրաստված եղել, սիրելիներս, դժողքը պատրաստված է եղել սատանայի ու իրա հետևորդների համար, բայց մարդն այսօր ընտրում, թողնելով ես հրաշալի կյանքը ընտրում է գնալ դժողք։ Սիրելի Հայր, մենք աղոթում ենք, որ դու ներես շատ-շատերին, Տեր, մենք ուզում ենք բարեխոսներ դառնալ, մեր հարազատների համար, բարեկամների համար, ընկերների համար, մենք բարեխոսում ենք, թող իրապես իրանց սրտերը խոնարացնեն, թող ընտրենք ես որպես Տեր ու Փրկիչ ու վայելեն կյանքը քեզ հետ հիմա և հավիտենականության մեջ։ Շնորհակալ ենք, սիրելի Հիսուս, այս մեծ գնի համար, մենք այսօր հիշում ենք քո խաչելությունը, և շատ շնորհակալ ենք քեզանից, սիրելի Հիսուս, թող փառավորվի քո թանկ անունը, շնորհակալ ենք, ամեն։ Սիրելիներս, ասում են երկնքում մարդուց ոչ մի բան չկա, ամեն բան այնքան կատարյալ է, այնքան աստվածային է, այնքան փառավոր է, այնքան գեղեցիկ է, այնքան հրաշալի է, մարդուց կան մենակ մի բան, ծակված ձեռքեր ու ծակված ոտքեր, և ասում են, որ Քրիստոսը իր ողջ փառքի մեջ դեռևս ունի այդ ծակված ձեռքերը, երկնքում ու ծակված ոտքերը։
սիրելիներս, այսօր հիշեցինք միասին մեր փրկչի խաչելությունը։ Ես ձեզ անչափ օրհնում եմ, մնացեք Քրիստոսի մեջ, սիրեք Քրիստոսին ձեր ամբողջ սրտով ու ամբողջ հոգով ու գիտակցեք այն սերը, որ ինքը արել է ձեր համար։ Գիտեք, մինչև մենք չհասկանանք, որ առաջինը ինքը մեզ ինչքան սիրեց ու ինչ արեց մեր համար, երբ որ մենք այդ հասկանանք ու այդի բացվի ու հպվի մեր հոգուն, մենք Քրիստոսից բացի այս կյանքում ոչինչ չենք ուզի։ Օրհնում եմ ձեզ, սիրում եմ ձեզ,